Շնորհակալ եմ, ուրախ եմ հանդիպման համար։ Նախ ուզում եմ ձեզ մեզ բոլորի շնորհավորել հարկ վճարովի օրվա առիթով։ Այսօր կառավարությունում ագին քննարկել ենք այդ հարցը եւ կարծում եմ կարեւոր է արձանագրել պետություն եւ տնտեսվարող հարաբերությունների համատեքստում այս առանցքային գործոնը, որովհետեւ էլի ուզում եմ ընդգծել, որ կա հարկ, կա պետություն, չկա հարկ, չկա պետություն, կա հարկ, կան հարցեր, որոնք լուծված են կամ լուծվում են, չկա հարկ, ուրեմն ոչ մի հարկ չի լուծվում։ Եվ հետեւաբար ընդհանուր առմամբ մեր ընկալումը այդ տրամաբանության մեջ է եւ մեր ընկալումը այն տրամաբանության մեջ է, որ հարկային քաղաքականությունը պետք է մարդկանց խթանի, որ նրանք ավելի հարմարավետ, բայց ավելի շատ արդյունք գեներացնեն եւ ավելի շատ հարկեր վճարեն, որովհետեւ եթե դա տեղի չունենա, այդ նշանակում է, որ զարգացում տեղի չի ունենում։ Ընդհանրապես մեր այդ թվում ՓՄԾ փիլիսոփայության մեջ ինձ ամենաշատը անհանգստացնում է մի բան, որ մեր քաղաքականությունները նպաստում են, որ մարդիկ հնարավորինս փոքրանան, հնարավորինս խեղճանան, հնարավորինս գնան այն ճանապարհով, որ բայ չենք կարում, չի ստացվում եւ այլն եւ այդպես շարունակ։ Ես համաձայն չեմ այս տրամաբանության հետ։ Եվ ես շատ կարեւոր եմ համարում ընդգծել, որ չի ստացվի որևէ հարաբերություն տնտեսական պետության մեջ, եթե հարկի նկատմամբ վերաբերմունքը չի փոխվում։ Այսօր կառավարության նիստում ես այդ թեմային անդրադարձել էի, ես կարծում եմ, որ պետության եւ հարկերի նկատմամբ մեր իրականության մեջ կա ռելիկտային ընկալում, որովհետեւ երբ որ հայոց պատմությունը կարդում ենք, հայոց պատմության հատորյակի մեջ մի շատ ծանրակշիռ մաս նրա մասին է, թե ինչպես էր պետությունը ճնշում մեզ, պետություն ասելով նկատի ունենք կայսրությունները, պարսկական, մոնղոլ-թաթարական, հետո օսմանյան կայսրությունը, հետո ռուսական կայսրությունը, եւ ոնց էր մեզ հարստահարում հարկերի միջոցով, որ ճշմարտություն է։ Բայց մենք մեր պատմական փորձը հարկ եւ պետություն ասելով, այդ ասոցիատիվ ռելիկտային ընկալումը դեռ մենք շարունակում ենք, որ հարկը հարստահարելու միջոց է եւ պետությունը ճնշելու միջոց է, մենք բոլորս դիրքավորում ենք այդպես, ընկալում ենք այդպես, անկախ նրանից դա իրականում այդպես է, թե չէ։ Ես հիշում եմ նախորդ օրը աշտարակում այնց տարբեր տեղեր մարդկանց հետ շփվում են, մենք խանութ ենք մտնում, չգիտեմ, սրճարան ենք մտնում։ Երբ որ մի խոսակցություն տեղի ունեցավ եւ շատ կարեւոր էր այդ խոսակցությունը, ես տնտեսվարողին հարցրի ինքը իր ծնողները քանի տարեկան են։ Ստացվեց այնպես, որ 65+ տարիքի են։ Եվ ես ուշադրություն հրավիրեցի, որ իր վճարած հարկերի միջոցով իր պոտենցիալ բազմաթիվ ծախսեր կրճատվել են։ Որովհետև այսօր մենք առողջության ապահովագրությունը ներդրում ենք շատերը, մենք բնականաբար առաջին հերթին մեր 65+ տարիքի թոշակառուների, ծնողների համար, բայց առնվազն նույնքան նրանց զավակների համար, որովհետև մեր իրականության մեջ առավել եւս կարծում եմ, որ տարիքով ծնող ունի, միշտ այդ լարվածությունը ունի մեջը, բա որ մի առողջական խնդիր որ լինի, ինչ առնելու։ Լինելու է հետեւյալը, պետությունը նստած առնելու մեր առողջապահական ծառայություն կարիք ունեցող թոշակառուի մահճակալի կողքը եւ նրա կարիքները հոգալու է այն չափով, ինչ չափով այսօր մեծ հնարավորություն է տալիս մեր հարկային համակարգը։ Եվ այս շրջապտույտը մենք շատ լավ պետք է հասկանանք։ Եվ ուրիշ խնդիր կա, մենք տեսնում ենք, որ շատ դեպքերում մենք ունենք հարկային համակարգը ճիշտ ներկայացնելու եւ հարկային համակարգի նկատմամբ ընկալունակությունը մեծացնելու խնդիր։ Որտեղ հիմա նույն փոփոխություններով մենք լայն հնարավորություններ ենք ստացել նվազեցումներ իրականացնել հարկային բանից, հարկային դրույքաչափից մինչև 1%, 1.5% կապված ոլորտից։ Եվ իմ անձնական շփումները ցույց են տալիս, որ շատ դեպքերում երկու խնդրեմ կա։ Առաջինը, որ դա ամբողջությամբ ընկալված չի, եւ այստեղ մենք պետք է օգնենք մեր տնտեսվարողներին, որպեսզի իրենք այդ
առավելություններից օգտվելու հնարավորություն ունենան, այստեղ մենք պետք է մտածենք թվային գործիքներ ներդնելու եւ այլն։ Երկրորդը կա ստվերային շրջանառության այդ խնդիրը եւ չձևակերպվող։ Ես ուզում եմ խորհրդանում այսպիսի մի քննարկում տեղի ունեցավ կապված մասնավորապես ոսկու շուկայի հետ։ Եվ ես մեր խմբակցության պատգամավորներից պարոն Բագրատյանը այդ հարցը բարձրացնում էր եւ ես պարզ հարց էի տալիս, ասում եմ այսօր հանրապետությունում ամենատարածված գողության ձևը ոսկեղենի գողության ձևն է եւ գործերի մի զգալի մասը չի բացահայտվում այդ թվում են պատճառով, որ ոսկիա տարանք հալածրինք ընդհանրապես վարկյանների ընթացքում կարող ենք վաճառել։ Այսինքն մենք այն կարծիքին ենք, որ մենք մեր քաղաքականություններով անուղղակի այս process-ը պետք է խթանենք, ասենք հա դե լավ ոսկի է, եկեք չձևակերպենք։ Այդ նշանակում մենք գնում ենք չպետություն դառնալու կամ շարունակում ենք չպետության տրամաբանությունը խորացնելու ճանապարհով գնանք։ Որտեղ մենք պետք է ընտրություն կատարենք, մենք ինչ ենք ուզում։ Եվ երկրորդը, բայց մենք հասկանում ենք, որ կան տեղեր, որ օբյեկտիվորեն չի ստացվում եւ կան նույն բանի Մալացիայի շուկայի մոտակայքում քայլելու արդյունքում մենք էլի արձանագրեցինք, որ նա քաշի եւ այլն հետ կապված որոշակի խնդիրներ կան եւ մենք աշխատեցինք եւ չգիտեմ արդեն կոմունիկացրել է պետական եկամուտների կոմիտեն թե չէ, բայց մենք այդ քաշի հետ կապված հարցերը, որը տրանսպորտային ընկերություններն են իրականում, որովհետեւ հարկային օպերատորի դերը գործնականում իրանք են կատարում, իրանք են այդ ներմուծում եւ ըստ էության գնագոյացումն էլ իրանք են սահմանում։ Եվ մենք իրանց հետ աշխատել ենք եւ մինչեւ 30% գների անկում այդտեղ մենք կունենանք առաջիկայում, այսինքն առաջիկայում հիմա, որովհետեւ այդտեղ էլ մենք տեսել ենք որոշակի նաեւ, որովհետեւ հիմա պետությունը կիլոյով մաքսազերծելու տրամաբանություն չունի։ Մենք ընդհանրապես այդ համակարգից հրաժարվել ենք եւ կարծում եմ, որ ճիշտ ենք արել, որովհետեւ այդտեղ նաեւ կոռուպցիոն շատ մեծ ռիսկեր կար, բայց հիմա մեր փոփոխությունների արդյունքում այդ ռիսկերը տեղափոխվել են ուրիշ տեղ, որը մեզ համար շատ տեսանելի եւ նկատելի չի եղել։ Հիմա մենք մաքսիմալ այդ տրամաբանությունը ուզում ենք զարգացնել։ Հիմա ես անկեղծ ասած իմ գալու նպատակը ինչ չի, որ ես խոստումներ տամ։ Իմ գալու նպատակն է նա, որ լսեմ ինչ հարցեր ունենք եւ այդ հարցերի շուրջ մտածենք, որովհետեւ մենք իհարկե տարբեր ձևաչափերով աշխատել ենք, նաեւ մեր գործարար աշխատաժողովի շրջանակում դուք նաեւ համազեկուցողի կարգավիճակով ներկայացնում եք հարցերը, բայց ես իմ առաջարկը մնում է նույնը, մենք պետք է ինստիտուցիոնալ որոշակի համակարգ մտածենք եւ այն ինչ որ մենք տեխնոլոգիական ոլորտում առաջարկել ենք, նույնը ես կարծում եմ, որ կամ լավ դրա մոդիֆիկացված տարբերակը։ Ես կարծում եմ, որ փոքր եւ միջին բիզնեսը շահերի պաշտպանության կազմակերպություն պետք է ունենա եւ կառավարությունը պատրաստ է ֆինանսավորել այդ կազմակերպությունը, բայց պայմանով, որ փոքր միջին բիզնեսը այդ ֆինանսավորմանը կմասնակցի, որովհետեւ սա շատ կարեւոր կոմպոնենտ է։ Մեր իրականության մեջ կա այդ բանը, այդ ընկալումը, որ ամեն նոր լավ մոռացված հիմնա հիմի շատ քննարկվում է եւ այլն, որ ՊՄԾ-ԶԱԳ եւ այլն, ես ասեմ կտրականապես դեմ եմ այդ տրամաբանությանը։ Ես առաջարկում եմ երկու տարբերակ, կամ եկեք արտապատվիրակ ենք դա, այսինքն մենք պետությունը ֆինանսավորումը տա, մրցույթ հայտարարենք, ներառյալ ոլորտի ներկայացուցիչներ մրցութային հանձնաժողովում թող լինեն, որ իրանց սրտով էլ լինի ընտրվածը, բայց իմ կարծիքով լավագույն ձևը համատեղ շահերի պաշտպանության կազմակերպություն ստեղծելն է։ Լավ ուրիշ ոլորտների հետ մենք օրինակ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության ոլորտի հետ մենք 50-50 ֆինանսավորմամբ ենք աշխատում։ Հիմա հաջորդը կլինի հանքարդյունաբերողները, որոնք էլի 50-50, ՓՄԾ-ի հետ մենք կարանք բանը փոխենք, հարաբերակցությունը փոխենք։ Կարա լինի 70-30, կարա լինի 80-20, բայց որ այս կողմից էլ գումար կա, այդ շատ կարևոր է, որ այդ սեփականության եւ պատասխանատվության եւ փոխադարձ հաշվետվողականության մեխանիզմը լինի։ Ինչն է բանը, իմաստը եւ նպատակը։ Ձևավորվում է մի օղակ, որի պարտականությունն է կառավարության հետ աշխատելը, հարցերը հավաքել բերելը, բայց դա պետք է լինի գործունեության պրոֆեսիոնալ ձև,
որը պետական պաշտոն չլինի, որովհետև պետական պաշտոն, ես անկեղծ ասեմ, ես 2018 թվականին մենք շատ ենք գնացել ցուցադրություններ եւ այլն, այն ժամանակ, որ ես տեսել եմ, չէ, տարբեր մեր քաղաքականությունները փոքր եւ միջին բիզնեսի ոլորտում եւ եղել են տաղավարներ, որտեղ ցուցադրվել են ինչ-որ բաներ, թե այդ քաղաքականությունների արդյունքում մենք ինչ աջակցություն ենք ցուցաբերել։ Ես այն ժամանակ տենց հատուկ ռեակցիա չեմ տվել, բայց ես ինձ տպավորած ոչ մի բան չեմ տեսել։ Ես տեսել եմ 0 բան, որ տպավորվում ասեմ, բայց ինչ լավ ծրագիր է եղել։ Էլի տենց բանի տպավորությունը, որ հա ցույց տալու համար ինչ-որ մի բան, 2 շիշ սենց, 2 շիշ նենց, 2 տուփ սենց, 2 տուփ նենց, դա բացարձակապես, այսինքն դա իրականություն չէ, էլի ֆասադ ենք ստեղծում, որի հետևում ոչ մի իրական բովանդակություն չկա։ Այստեղ իմաստը հետևյալն է, որ ֆինանսավորում ենք համատեղ, էլ եմ ասում, ուրիշ տեղերում 50-50 է, ՊՄԾ-ի առանձնահատկությունը հաշվի առնելով կարող ենք անել ընդհանուր լավ 80-20, վարձում ենք պրոֆեսիոնալներ, դուք եք վարձում, ընդ որում, մենք չենք վարձում, դուք եք վարձում պրոֆեսիոնալներ, ով այդ աշխատանքը ձեզ համար, բայց նաև մեզ համար անում է։ Այսինքն ինքը վերլուծում է, օրենսդրականն է, բայց այստեղ կարևորը ինչ է, որպեսզի տեսեք ամենայն հարգանքով ՊՄԾ ժողովուրդը շատ է եւ մենք ուզում ենք բոլորի հետ շփվենք, բայց ֆիզիկապես հնարավոր չի։ Մեզ պետք է մի այն հայտնի Կիսինջերի պատմություն կա, չէ՞ որ ասում է, այդ որ ասում եք Եվրոպա կարակ մի հատ հեռախոսի համար տակ զանգեմ։ Հիմա մենք ուզում ենք, որ այդ ասում ենք, ասենք ՊՄԾ, մի հատ հեռախոսի համար է լինի, որ մենք էլ իմանանք, որ ինստիտուցիոնալ մարդկային շփումը կամ տենց շփում մենք չենք բացառում, բայց որպեսզի համակարգված լինի աշխատանքը։ Մեր բոլոր նախարարություններն էլ կառույցները իմ հանձնարարությամբ իմանան, որ այդ է մեր աշխատելու ինստիտուցիոնալ խողովակը, ինչը այդ ձևաչափերով հանդիպումները, քննարկումները չի բացառում։ Եվ մենք ունենանք ինստիտուտ, որը պետական չի, բայց ըստ էության ինքը պետության կողմից նաև համաֆինանսավորվում է, բայց նաև ֆինանսավորվում է ոլորտի կողմից։ Եվ այն դեպքում էլ մենք սկզբունքը դրել ենք այսպես, այդ 50-50, ասել ենք սկզբից ոլորտը բան անում, այդ պարտավորությունը ստանձնում, ասում մենք հավաքում ենք եւ հավաքել ենք այդ գումարը, դա նստած է լինում կոնկրետ հաշվին եւ կառավարությունը որոշում է այդ 80%-ը տվյալ դեպքում փոխանցում է, հիմնադրամ է ստեղծվում եւ ամբողջը կառավարում եք դուք եւ այնտեղ լինում են պատկերացնում չէ ծառայություն համատուցում են ինչ որ ուզում են պետական մարմնից եւ ես այս առաջարկը արել եմ արդեն, բայց հետո ես արձագանքը լսեցի, որ ՊՄԾ-ի դեպքում 50-50 ֆինանսավորումը կարող է չստացվի, շատ լավ եկեք 80-20, 80-ը դուք, 20-ը կառավարությունը։